ես Հայկ Հարությունյանն եմ, ավարտել եմ ճարտարապետության և շինարարության պետական համալսարանը գերեզանցությամբ, մոտ 10 տարվա աշխատանքային փորձ ունեմ, մի քանի տարի աշխատել եմ նաև արտերկրում, շատ ուրախ եմ, որ հնարավորություն է ստեղծվել իրեմս Լիդիանի աշխատել հայրենիքում, աշխատել Հայաստանում, հետաքրքիր աշխատանք է, իմ սիրելի գործն է, մասնագիտական բավականին մեծ հմտություններ և գիտելիքներ պահանջող աշխատանք է, չեմ կարող ասել, որ դեշտ է, բավականին դժվարություններ կան, բայց բոլորը հաղթահարելի են և հետաքրքրված եմ իմ գործով, աջակցող եմ անում աշխատանքը. Չնայած ունեմ բավական մեծ փորձ շինարարության բնագավառում, սակայն հանքահարցունաբերության հետ կապված շինարարությունը բավականին տարբերվում է քաղաքացիական շինարարությունից, ունի իր ներկությունները, հետաքրքրությունները, ինչու՞ չէ նաև բարդությունները. Մեր արտասահմանյան կոլեգաների հետ համատեղ գործունեության ընթացքում բավականին նորություններ և նորարություններ ենք իմանում, նրանցից բավականին հետաքրքիր խորհուրդներ ու խորհուրդներ ենք ստանում, որը մեզ օգնելու է նաև հետագա մեր գործունեության ընթացքում. Փորձում եմ, ձգտում եմ նրանցից քաղել ավելի շատ ինֆորմացիա, շատ նորություններ իմանալ. Տվյալ մասնագիտության մեջ նորեկներին ու սկսնակներին բոլորին հորդորում եմ չվարանել, եթե որևէ առաջարկներ կամ ինչ-որ տարբերակներ կան նման բնագավառում, նման մեծ պրոյեկտներում, նման կարգիր շինարարության մեջ մասնակցություն ունենալ և ներգրաված լինել, առանց որևէ վարանման թող առաջ գնան, չվախենան որևէ դժվարությունից, ամեն ինչ հաղթահարելի է, ամեն ինչ շատ նորմալ է, մեր երկրում հնարավոր է տվյալ մասնագիտությամբ ապրել, աշխատել, գումար վաստակել, ընտանիք պահել և բոլորին հորդորում եմ, որպեսզի իրենց ցանկությունները, իրենց բռնած գործը կիսատ չթողեն, ինչև վերջ գնան, մասնակցեն բոլոր պրոցեսներին։